Siz nasıl Karabağ'a girdiyseniz. Tek millet, tek bayrak, tek vatan, tek devlet. Türk'ün yolu Zengezur'dan, Karabağ'dan geçti. Բարև ձեզ, եթերում իրական Թուրքիա նախագիծն է։ Հայոց ցեղասպանության 111-րդ տարելիցին Թուրքիայի պետական կառույցները հայերի դեմ հայտարարությունների հստակ դերաբաշխում են կատարել։ Նախագահը հերթական անգամ ցավակցական ուղերձ է հղել Պոլսո հայոց պատրիարքին։ Էրդողանը բերել է ցեղասպանության պատճառներ, առաջին համաշխարհային պատերազմի դժվարին պայմաններ, Օսմանյան կայսրության փլուզում, օկուպացիայի, հակամարտության, ապստամբության, ավազակախմբերի շարժումների, ահաբեկչության եւ համաճարակների հետևանքով սպանված հայեր։ Թուրքական ժողովականությունը ամբողջ շուքով Թուրքիայի նախագահը մեղադրել է ում հնարավոր ու անհնար է, բացի իր փառաբանած Էնվերից ու Թալյաթից։ Թուրքիայի արտգործնախարարությունն այս տարի եւս արձագանքել է տարբեր երկրներից հնչող հայտարարություններին եւ գործածած ձևակերպումները կարող են ծանոթ թվալ Նիկոլ Փաշինյանի ապրիլ 24-յան ուղերձից։ 1915 թվականի իրադարձությունների շուրջ բանավեճում կողմերի դիրքորոշումը հստակ է, հարցը չպետք է քաղաքականացվի։ Մյուս կողմից նկատվում է, որ երրորդ երկրների որոշ քաղաքական գործիչներ փորձում են օգտագործել այս հարցը իրենց նեղ քաղաքական հաշվարկների համար կամ փորձում են թաքցնել իրենց սեփական պատասխանատվությունը։ Ու իհարկե Հայաստանի դեմ չափավոր ուժ գործադրելու մասին բաց հայտարարած Ֆիդանի գլխավորած կառույցը այս տարի եւս հիշել է ժողովականության մյուս հայտնի թեզը՝ արխիվները բացելու մասին։ Սա էլ կարող է ծանոթ թվալ։ Հիշենք ցեղասպանության պատմությունը վերանայելու անհրաժեշտության մասին Փաշինյանի պնդումը։ Թուրքիայի պաշտպանության նախարարությունը բառացիորեն հայերին մեղադրել է 1915 թվականի իրադարձությունների ժամանակ անպաշտպան եւ անմեղ թուրքերին դաժանորեն սպանելու մեջ։ Թուրքիայի Էրդողանամերձ Վաթան կուսակցության հայտարարությունը թուրքական գլխավոր վախի ամբողջացումն է մեկ կարճ տեքստում։ Հայերի ցեղասպանության պնդումները իմպերիալիստների միջազգային սուտն են, որոնք ձգտում են մասնատել Թուրքիան եւ քանդել ազգային պետությունը։ 1915 թվականի իրադարձությունները ցեղասպանություն չեն, այլ հայրենիքի արդար պաշտպանություն իմպերիալիստական սադրանքներից։ Թուրքիայում գործող ծայրահեղ ազգայնամոլական Զաֆեր կուսակցության գրառմամբ դրսևորվել է իրական Թուրքիան առանց որևէ դիմակի։ Հայոց ցեղասպանության հիշատակի օրը տարածել են նկար։ Ցեղասպանության գլխավոր կազմակերպիչների եռյակն է Թալյաթ, Էնվեր եւ Ջեմալ ու գրություն։ Հայրենիքը երախտապարտ է ձեզ։ Հայրենիքը Թուրքիան երախտապարտ է ցեղասպան եռյակին հայերին կոտորելու համար։ Հայերն այդ գրառումը տեսել են ու մեկնաբանություններում հիշեցրել են, թե ինչպես է եկել Թալյաթների վերջը։ Իրական Թուրքիա նախագծի այս թողարկմանը դիտեք։ Նիկոլ Փաշինյանը ընտրել է ցեղասպանության մասին ստից հրաժարվելու եւ Թուրքիայի հետ թշնամանքին վերջ տալու ուղին։ Փաշինյանի գործողությունների թուրքական ընկալումը։ Soykırım yalanından vazgeçti. Զանգեզուրի միջանցք կոչվածը 100 տարի փայփայված նպատակ, այս փուլով սպասում են Փաշինյանի ընտրվելուն։ Seçimde de gerek Paşinyan qələbə çalsın. Թուրքերը վախենում են, որ Սյունիքում հաջորդ 100 տարվա պլանը մշակել եւ իրագործում են ամերիկացիները։ 99 yıllık bir Amerika Birleşik Devletleri kontrolü hakimiyetini bekliyoruz. Եվ հարցազրույցներ Ջոն Այբներ Հայաստանը գնում է այն նույն խաղաղության ուղղությամբ, որը հիմա գոյություն ունի Արցախում։ Armenia is going now in the direction of the same kind of peace that exists in Nagorno-Karabakh. Ջոել Վելտկամպ ինչու է Փաշինյանը փորձում լրացնել Արցախի մասին խոսող միջազգային կազմակերպություններին։ The Prime Minister can say what he wants, but we think the course that he's chosen is quite self-destructive. Եվ Հենրի Թերյո, եթե Փաշինյանը մնա իշխանության, ապա Հայաստանին մնացել է 5 տարի։ We have 5 years in Armenia. With Pashinyan, if Pashinyan stays in control, we've got 5 years. Եվ այսպես, քանի որ այլ կերպ հնարավոր չէ սա ներկայացնել, բառացի մեջբերում թուրքական հեռուստաեթերից Նիկոլ Փաշինյանն ընտրել է հայոց ցեղասպանության մասին ստից հրաժարվելու, Թուրքիայի հետ թշնամանքին վերջ տալու, Թուրքիայի եւ ուշադրություն, Թուրքիայի միջոցով արևմուտքի հետ հարաբերությունները կարգավորելու ճանապարհը։ Ահա թե ինչպես են թուրքերը հայոց ցեղասպանության 111-րդ տարելիցին գնահատում հայերի պետության գործողությունները, կամ որ առավել ճշգրիտ կլինի Թուրքիայի շարունակվող ցեղասպանական ակտի հետևանքները։ Bugün Gürcistan, Ermenistan, Azerbaycan dahil olmak üzere Kafkasya'da Türk'ün hakimiyeti. Այսօր Կովկասում, Վրաստանում, Հայաստանում եւ Ադրբեջանում թուրքական գերիշխանություն կա։ Սա շատ կարևոր քայլ է։ Հայաստանը կառավարող գլուխները իմաստուն գործեցին։ Նրանք հրաժարվեցին հակաթուրքական տրամադրություններից, Soykırım yalanından vazgeçti ve Türkiye ile
ve Batı ile ilişkilerini Türkiye üzerinden Եվ ցեղասպանության մասին ստերից, որոնք հիմնված չեն որևէ պատմական փաստաթղթի վրա, եւ ընտրեցին Թուրքիան եւ Թուրքիայի միջոցով արևմուտքի հետ հարաբերությունները զարգացնելու ուղին։ Հիմա դուք տեսնում եք, որ Հայաստանը, այսինքն հայկական պետությունը եւ այդ պետության կառավարողները, նույնիսկ հայ ժողովուրդը ընտրել են Թուրքիա եւ Ադրբեջանի հետ բարեկամության ուղին։ Հայաստանի իշխանությունն է ընտրել այդ ուղին, թե ինչ կորոշի հայ ժողովուրդը, պարզ կդառնա հունիսի 7-ին։ Այդ որոշման վրա եւս թուրքերը փորձում են ազդել, մասնավորապես իրախավորելով նրանց, ովքեր գործում են Նիկոլ Փաշինյանի դեմ։ Hani Karabağ akıllarını dediğimiz Sarkisyanlar, Koçaryanların Ավելի քան ուշագրավ է, որ թուրքական հեռուստաեթերում խոսում են Հայաստանի Deep State-ի խորքային պետության մասին, թե հետո արագ ուղղում են իրենց ասածը, բայց սա տեսնել է կարևոր է, թեկուզ միայն այն առումով, որ գուցե պետք է մտածել խորքային պետություն ունենալու մասին, ինչպես ունի օրինակ Թուրքիան։ Ermenistan'daki iç muhalefet ve derin devlet diyelim yani Ermenistan. Հայաստանի ներքին ընդդիմությունը եկեք այն կոչենք խորքային պետություն, այսինքն Հայաստանը ինչ պետություն, որ խորքային պետություն ունենա, բայց այնտեղ ընդդիմությունը ջանք թափեց Փաշինյանի դեմ, սակայն պատերազմից հետո, երբ բանակը պարտվեց նվաստացուցիչ ձևով, երբ ադրբեջանական բանակը իսկապես ջախջախեց նրանց, Փաշինյանը սկսեց ավելի բացահայտ խաղալ իր ռազմավարությամբ։ Տեսեք, թե ինչ է ասում Փաշինյանը իր ելույթներում, ասում է. մենք վստահեցինք Ռուսաստանին եւ Թուրքիան թշնամի դարձրեցինք։ Diyor ki biz Rusya'ya güvendik, Türkiye'yi düşman edindik. Մի կողմից բացահայտ խոստովանում են, որ Փաշինյանին ճկել են նրա վրա ճնշում գործադրելով, մյուս կողմից չխմեղանում են, թե Թուրքիան ցեղասպան երկիր չէ։ Հայերի հետ պատահած ամեն ինչում Ռուսաստանն է մեղավոր, եւ Փաշինյանը ռազմավարական փոփոխություն է կատարել Հայաստան պետության գործողություններում իբր հայերին բացատրելով, թե Ռուսաստանն է հայ-թուրքական թշնամանքը հրահրել։ Ընդ որում այդ ամենի սկիզբ են նշում Քյուչուկ-Քյանարջայի պայմանագիրը Օսմանյան եւ ռուսական կայսրությունների միջև, որով ազդարարվեց Օսմանյան կայսրության թուլացումը։ Թուրքերը մինչև այսօր մարսել չեն կարողանում։ 1774 Küçük Kaynarca Anlaşması'ndan itibaren Rusya Osmanlı topraklarındaki Ermenileri 1774 թվականի Քյուչուկ Քայնարջայի պայմանագրից ի վեր Ռուսաստանը սկսեց Օսմանյան տարածքներում գտնվող հայերին տրամադրել օսմանցիների դեմ։ Հայ-ադրբեջանական պատերազմը ներկայացնում են որպես ռուս-թուրքական կարողությունների դրսևորում, պնդում թե գնացել ու Բաքվի թանգարանում տեսել են ռուսները հայերին մետաղի ջարդոն էին տվել զենքերի փոխարեն, իսկ Թուրքիան Ադրբեջանին ամենաժամանակակից զինատեսակները։ Ավելին, Թուրքիայի տապալվող տնտեսության, աղքատության եւ գործազրկության մասին խոսելու փոխարեն քննարկում են Հայաստանի վիճակը։ Şimdi Ermenistan devletinin nüfusu 1,5 milyon civarında ama gençler ülkeyi terk ediyorlar. Այժմ Հայաստանի բնակչությունը մոտ 1.5 միլիոն է, բայց երիտասարդները լքում են երկիրը։ Թուրքիայում մոտավորապես 50-ից 100,000 երիտասարդ հայեր են աշխատում անօրինական, եւ Թուրքիան թույլ է տալիս դա։ Սա խորը ռազմավարական չափումներ ունի։ Հայաստանում երիտասարդներ չեն մնացել, որովհետեւ Հայաստանում աշխատատեղեր չկան, գործազրկությունն է մոլեգնում, նրանք ուժ չունեն։ Մենք պատերազմում տեսանք, որ նրանք նաեւ ռազմական ուժ չունեն։ Yok, savaşta da gördük ki askeri güçleri de yok. Mesela ben Փաշինյանն ասում է, որ թշնամանքը Թուրքիայի դեմ ամենաշատն է վնասել նրանց։ Տնտեսությունը փլուզվում է, երիտասարդությունը հեռանում է։ Որոշ ժամանակ անց Հայաստանում այլևս մարդ չի մնա։ Գուցե 20-25 տարի հետո, եթե այսպես շարունակվի, Հայաստանում այլևս երիտասարդ չի մնա։ Կլինի մի երկիր Հայաստան անունով, բայց այն քաղաքացիներ չի ունենա։ Փաշինյանը այս բաներն է ասում իր ելույթներում։ Օրինակ, Ֆրանսիայի հայերը որոշումներ են կայացնում մեր անունից, կգան նրանք այստեղ, կկանգնեն մեր կողքին։ Ոչ, Ռուսաստանի հայերը։ Փաշինյանը իր ելույթներում շեշտում է սա, եւ նա համոզեց ժողովրդին, այդպես էլ ընտրվեց։ Հայերը ուժ չունեն, ասում են թուրքական հեռուստաեթերում, համոզված լինելով, որ դա տեսել են Արցախում։ Գուցե լավն էլ սա է, որ թուրքերը կարծեն, թե հայերը ուժ չունեն, այնքան էլ վատ սկիզբ չէ նոր փուլի համար։ Թուրքական պետությունների կազմակերպության ակսակալների այլ կերպ ասած ավականու անդամ Հասան Հասանովը, որը մեկնել էր Կարս, այնտեղ գտնվող Ադրբեջանի գլխավոր հյուպատոսությունում մամուլի ասուլիս է տվել ու հայտարարել, թե Զանգեզուրի Միջանցք կոչվածի ի հայտ գալը պատմական գործընթացի արդյունք է։ Ադրբեջանի դեմ պատմական գործընթացի։ 22 yılda o torpak bizim torpağıydı. Azerbaycan'ın torpağıydı. Bizim elimizden aldılar, verdiler Ermenilere.
1920-ական թվականներին Զանգեզուրը մեր ձեռքից վերցրեցին, տվեցին Հայաստանին։ Այն ժամանակ պայմանավորվածությունները նպատակ ունեին կանխել Թուրքիայի եւ Ադրբեջանի միջև ուղիղ սահմանի ձևավորումը։ Մոսկվան վախենում էր Թուրքիայի հետ մեր ընկերությունից։ Փառք Աթաթուրքին, որ Իրանի մի փոքր հողակտոր վերցրեց, Թուրքիայի եւ Ադրբեջանի միջև ուղիղ սահման ձևավորվեց։ Սակայն Բաքվից Նախիջևան գնալու համար պետք է անցնել Իրանի տարածքով։ Աշխարհագրորեն մեջտեղում ընկած է Սյունիքը, որը փաստացի իրենց հողը հռչակած ադրբեջանցիներին անհարմարություն է պատճառում։ Ու հերթական անգամ հնչում է ամենապարզ խոստովանությունը, որը Նախիջևանի, Արցախի եւ Սյունիքի դեմ թուրք-ադրբեջանական գործողությունների հիմքում է։ Զանգեզուրի միջանցք կոչվածը 100 տարի փայփայված նպատակ է։ Muharrem Sarançı'nın bir numaralı problemi oldu ki dedi ki bizim gereği Հետևաբար, պատերազմից անմիջապես հետո մեր նախագահը Նախիջևանի հետ ուղիղ կապ հաստատելը սահմանեց որպես առաջնահերթ նպատակ։ Զանգեզուրի միջանցքը այս առաջնահերթության արդյունքն է։ Այս նախագիծը նպատակ է, որը հետապնդվել է մոտ 100 տարի։ 100 yıl önceden 1920 yılda Ներկայում Ադրբեջանը, Թուրքիան եւ միջազգային դերակատարները հասել են ավելի դերական կետի այս հարցում։ Հայաստանը նույնպես ավելի ու ավելի անկալունակ է դառնում այս գործընթացի հարցում։ Զանգեզուրի միջանցքը ոչ միայն տարածաշրջանային, այլև գլոբալ նախագիծ է։ Գործընթացի առաջխաղացման համար անհրաժեշտ է ստեղծել քաղաքական պայմաններ եւ դրանք կախված են Հայաստանի ներքաղաքական զարգացումներից։ Թուրքիան եւ Ադրբեջանը շարունակում են պատրաստել միջանցքի համար ճանապարհային եւ երկաթուղային ենթակառուցվածքները, նշում է Հասանովը։ Ambola'da seçim olacaktı. Seçimde de gerek Paşinyan qələbə çalsın. Այնտեղ ընտրություններ են լինելու, թող Փաշինյանը հաղթի, այդ ընտրություններում դրանից հետո ստորագրումը կլինի։ Հայաստանի հետ ստորագրված համաձայնագիր դեռ չունենք, որովհետև մենք պայմաններ ունենք, դրանք Փաշինյանն ընտրություններից հետո կկատարի։ O şərtləri də Paşinyan seçimdən sonra edə biləcəkdir. Ահա թե ինչպիսի հույսեր ունեն թուրք-ադրբեջանցիները, որոնց մասին բաց ու հրապարակավ են խոսում։ Սա նշանակում է, որ հունիսին սպասվող ընտրություններում որոշվելու է նաև Սյունիքի ճակատագիրը։ Այն Սյունիքի, որը թուրք-ադրբեջանցիները ամեն պատեհ առիթով հայտարարում են իրենցից խլված հող։ Եթե նախորդ 100 տարին պլանավորել էին թուրքերը, ապա նրանք հիմա վախենում են, որ հաջորդ 100 տարին պլանավորել են Վաշինգտոնում։ 99 տարվա համար Միացյալ Նահանգների գաղտնի ծրագիրը բացահայտված ով է ստանձնելու Զանգեզուրի միջանցքի վերահսկողությունը վերնագրով թուրքական ալիքի եթերում քննարկումը սկսում են Թուրքիայի եւ Կենտրոնական Ասիայի կապի թեմայով էկրանին ցուցադրելով անիմացված քարտեզ։ Ու շատ կարևոր է տեսնել, թե ինչպես է բացվում այդ քարտեզը։ Նախ Հայաստանն է։ Հայաստանի տարածքը ամեն ինչի թուրքական երազանքների կենտրոնում է։ Հետո Արցախն է, ապա Türkiye, İran'ı, nor միայն Ադրբեջանը։ Azerbaycan, Karabağ Savaşı ardından farklı bir kimlik. Ադրբեջանն այսօր մեր առջև կանգնած է այլ ինքնությամբ Ղարաբաղյան պատերազմից հետո։ Այս հաղթանակը ազդում է Ադրբեջանի ինքնության վրա եւ Ադրբեջանն ավելի տեսանելի է դարձնում աշխարհի համար։ Մենք նույնպես մեծ ուրախությամբ կիսեցինք այդ հաղթանակը։ Մենք այն որակեցինք որպես մեծ հաղթանակ ոչ միայն Ադրբեջանի, այլև ամբողջ թուրքական աշխարհի համար։ Կարծում եմ դա խթանել է ադրբեջանական ազգայնականությունը։ Ես Ադրբեջանը տեսնում եմ որպես տարածաշրջանում ավելի ուժեղ խաղացող։ Ահա թե ինչպես են թուրքերը փորձում ձևավորել իրենց ստեղծած Ադրբեջան պետության ինքնությունը եւ փոխել դրա դերը, ինչպես են փորձում հայերի հաշվին այն դարձնել ավելի ծանր գործիք, ընդ որում ոչ միայն Հայաստանի դեմ։ Օգտագործում են Վաշինգտոնում Փաշինյանի հանձն առած պարտավորությունները եւ noriç առաջարկելու են ուշադիր դիտել թուրքական մեդիայի պատկերած քարտեզը։ Trump yolu denilen, Trump'ın barış ve kalkınma yolu olarak adlandırdığı bir konu var. Bu da Zengezur koridoruyla birebir uyumlu. Trump յուղին ուղղակիորեն համատեղելի է Զանգեզուրի միջանցքի հետ։ Զանգեզուրի միջանցքի բացումը, դրա շահագործումն ու կառուցումն ամերիկյան ընկերությունների կողմից է իրականացվելու։ Կլինեն բաժնեմասեր, որի մոտ 74%-ը կպատկանի Միացյալ Նահանգներին։ Կշահագործվի Միացյալ Նահանգների կողմից 49 տարի, ապա եւս 50 տարի։ Üretilmesi söz konusu. Yani 99 yıllık bir Amerika Birleşik Devletleri kontrolü hakimiyetini bekliyoruz. Այսպիսով մենք սպասում ենք Ամերիկայի Միացյալ Նահանգների 99 տարվա վերահսկողություն եւ գերիշխանություն։ Հիմա սա միայն Զանգեզուրի միջանցքի հարցն է, միայն ճանապարհաշինարարական գործընթաց է։ Ոչ, մենք խոսում ենք կապի մասին։ Միջին միջանցքն է անցնում այդ տեղով՝ Չինաստանով, Կենտրոնական Ասիայով, Ադրբեջանով, Զանգեզուրով, Հայաստանով, Թուրքիայով անցնող միջանցք է դեպի Եվրոպա։ Այսօր տարածաշրջանում ամենակարևոր հարցը տրանսպորտային միջանցքներն են, եւ մենք տեսնում ենք, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները մեր առաջ դուրս է գալիս որպես նոր խաղացող։ Քննարկում են նաև ձևավորված նոր հարցը՝ Իրանում պատերազմը, հոր
Հորմուզի նեղուցի փակ լինելը կարող է արագացնել Զանգեզուրի միջանցք կոչվածի բացումը։ Այս թեզը Ֆիդանից մինչև Ուրալօղլու Թուրքիայի պաշտոնյաներն են ընդգծում, փորձելով իրավիճակը գլխիվայր շրջել դեպի իրենց կողմը։ Վերլուծաբաններն ավելի սթափ են։ Henüz bir barış anlaşması yok. Bunun nasıl finanse edileceği Դեռևս խաղաղության համաձայնագիր չկա։ Ինչպես է այն ֆինանսավորվելու եւ ինչպիսին կլինի դրա կարգավիճակը, անհասկանալի է։ Իրանն այժմ պատերազմի մեջ է, բայց ինչպես գիտեք, Իրանը այն երկիրն է, որը դեմ է դրան։ Հայաստանի տարածքով իր ծրագրերի հարցում Թուրքիան շտապելու պատճառներ ունի։ Եվրահանձնաժողովի նախագահից է նոր հայտարարություն հնչել Եվրամիության դուրը գրեթե 40 տարի թակող Թուրքիայի գլխին սառը ջրի նման։ Ուրսուլա ֆոն դեր Լայենն ասել է, Եվրամիությունը պետք է պաշտպանել Ռուսաստանի, Չինաստանի եւ Թուրքիայի ազդեցությունից։ Bu Avrupa Birliği Komisyonu Başkanı Van der Leyen, Alman Եվրահանձնաժողովի նախագահ ֆոն դեր Լայենը գերմանացի քաղաքական գործիչը հայտարարություն արեց, որում Թուրքիան ըստ էության ներկայացվեց որպես հակառակորդ, որի հետ Եվրոպան եւ Արևմուտքը հակամարտության մեջ են։ Նա Թուրքիան դասեց նույն կատեգորիայում, ինչ Ռուսաստանը եւ Չինաստանը։ Սրանից հետո Ֆիդանը մեկնել է Լոնդոն, թուրք-բրիտանական ռազմավարական գործակցության նոր փաստաթուղթ են ստորագրել ու թուրք վերլուծաբանները փորձում են բացատրել։ Բրյուսելից մերժվածները ձևավորում են այլընտրանքային ուժի նոր կենտրոն։ Ընդ որում Թուրքիայում գիտակցում են ու գրում են։ Լոնդոնը հստակորեն ցանկանում է, որ Թուրքիան գործի Միացյալ Նահանգների եւ իր հետ հանդեմ Չինաստանի եւ Ռուսաստանի։ Գիտակցում են նաեւ, որ սա նշանակում է Էրդողանի տակից քաշել աթոռներից մեկը, ու ստիպված կրկնում են ծամված թեզը Մոսկվայի ուղղությամբ Թուրքիայի հավասարակշռված քաղաքականության մասին։ Եվ այս բարդ հավասարման մեջ Թուրքիան օգտագործում է իր դիրքին տրված կարևորությունը։ Բայց խնդիրն այն է, որ ճիշտ նույն հոդվածում, ճիշտ նույն անձը գրում է Հարավային Կովկասում Թուրքիայի հավակնությունների մասին, իբրև Թուրքիային ավելի կարևորություն տալով, իրականում սեփական ձևակերպմամբ նշելով Թուրքիայի թշնամական դիրքը Ռուսաստանի նկատմամբ։ Թուրքիան իր կենտրոնական դիրքով եւ խաղաղության կայուն կղզու կարգավիճակով կարևորություն է ձեռք բերում ապագայում սրվելիք համաշխարհային մրցակցության մեջ։ Զանգեզուրի միջանցքը նույնպես կարևոր է այս առումով, քանի որ այն կապում է Արևելքը Լոնդոնի հետ։ Թուրքիան իր դիրքով կարևոր կլինի վերակառուցված Եվրոպայի համար բոլոր առումներով՝ ռազմական, տնտեսական, էներգետիկ, տարանցման եւ անվտանգության։ Այստեղ Հայաստանին մնում է տեսնել, որ Թուրքիան Հայաստանի տարածքում իր ծրագրերի հաշվին Զանգեզուրի միջանցք կոչվածի հաշվին դիրքավորվում է որպես կարևորագույն ուժի կենտրոն, ու հետեւաբար պետք է մտածել, հանուն ինչի են արտաքին քաղաքական խնդիրների մեջ խրված ու ներքին ճգնաժամերի բախված Թուրքիային տալիս այդ որոշիչ առավելությունը։ Արդյոք կարող ենք զրկել Թուրքիային այդ առավելությունից։ Իրական Թուրքիա նախագծի երկրորդ մասում հարցազրույց է։ Ամսվա վերջին թողարկմանն ամփոփում ենք նախորդ շաբաթների ամենակարևոր դրվագները։ Եվ Ջոն Այբներ, քրիստոնեական համերաշխություն միջազգային կազմակերպության նախագահ, նա փետրվարին Հայաստանում էր եւ իհարկե հյուրընկալել ենք նաեւ Alpha News-ի տաղավարում։ Ինչու է Հայաստանի կառավարության եւ եկեղեցու միջև այսպիսի կոնֆլիկտ ձևավորվել, որն է դրա պատճառը։ Well, I believe that the reason is not simply because the Prime Minister doesn't like the church or doesn't like the Catholicos. It's not a person. Կարծում եմ պատճառը պարզապես այն չէ, որ վարչապետը չի սիրում եկեղեցին կամ կաթողիկոսին։ Սա անձնական հարց չէ, լոկալ խնդիր չէ։ Այստեղ շատ ավելի մեծ բան է կատարվում, որը վեր է վարչապետից եւ կաթողիկոսից։ Going on here that transcends the Prime Minister and the Catholicos. There's a huge civilizational struggle. Տեղի է ունենում մասշտաբային քաղաքակրթական պայքար, եւ Հայաստանը այդ քաղաքակրթական պայքարի կիզակետում է։ It's under threat today because there are powers that fear Christian civilization and an independent Christian state. Այսօր եկեղեցին սպառնալիքի տակ է, քանի որ կան ուժեր, որոնք վախենում են քրիստոնեական քաղաքակրթությունից եւ անկախ քրիստոնեական պետությունից։ 20-րդ դարի սկզբին կոմունիստներն էին, որոնք այս տարածաշրջանում քրիստոնեական քաղաքակրթությունը համարում էին օտար մշակույթ եւ քաղաքակրթություն, եւ այն պետք էր վերահսկվեր, եթե ոչ լիովին ոչնչացվեր։ Controlled if not completely destroyed. And so today it is Armenia is being drawn into the Turkic Azerbaijani world. I call it the Turkish-Azerbaijani condominium. Այսօր Հայաստանը ներքաշվում է թուրք-ադրբեջանական աշխարհի մեջ։ Ես այն կոչում եմ թուրք-ադրբեջանական կոնդոմինիում։ Այդ երկու երկրների ղեկավարները խոսում են երկու պետության, բայց մեկ ազգի մասին։ Իրականում ես վերջերս կարդացի, որ հիմա նրանց միացել է եւս մեկ պետություն՝ Պակիստանը։ Եվ հիմա Թուրքիայի նախագահն ասում է մեկ ազգ, երեք պետություն։ Սրանք իսլամական պետություններ են, գործում են հակաքրիստոնեական ձևով, եւ Հայաստանը ներքաշվում է այդ աշխարհի մեջ։ One country,
3 states. So there are these states that are Islamic states. Հայ առաքելական եկեղեցին, եթե հավատարիմ մնա իր ավանդույթներին, հավատարիմ մնա իր փրկչին, ամենակարողին, խոչընդոտ կլինի այդ նախագծի համար։ Բայց Փաշինյանը պնդում է, թե Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղությունն արդեն հաստատված է եւ նաեւ կարգավորում է հարաբերությունները Թուրքիայի հետ։ Well, look, one cannot take everything the Prime Minister says at face value and altogether seriously. I believe that he once said that Artsakh is Armenia. Չի կարելի վարչապետի ասած ամեն ինչ նկալել հալած յուղի նման եւ լիովին լուրջ։ Մանավանդ որ նա նախինում ասել է Արցախը Հայաստան է, բայց հետո սա պարզապես օրինակ։ Ուրեմն ինչ արժեք ունեն նրա այդպիսի հայտարարությունները։ Եթե ասում է խաղաղություն է հաստատվել, ապա որտեղ է խաղաղության պայմանագիրը։ Այդպիսի լուրջ չեմ տեսել, թե խաղաղության պայմանագիր է ստորագրվել։ Ոչ ոք չգիտի, թե որոնք են խաղաղության բոլոր պայմանները։ Նման հայտարարություններն արվում են, այսպես ասենք, հանրության հետ կապերի նպատակներով։ And the fact is there is no peace. It may be that nobody is fighting a conventional war now, like in the first Karabakh. Քաղաքական ժամանակավոր առավելությունների եւ շահի համար, երբ փաստն այն է, որ խաղաղություն չկա։ Հիմա նաեւ սովորական պատերազմ չկա, ինչպես առաջին Ղարաբաղյան պատերազմի, քառօրյա կամ 44-օրյա պատերազմի ժամանակ, բայց պայքարը շարունակվում է։ Այս պահին պատերազմն ընթանում է քաղաքական մեթոդներով եւ Հայաստանը ներքաշվում է այդ թուրք-ադրբեջանական աշխարհի մեջ։ Pushing the country in that direction and a direction that not all Armenians wish to go. Հայաստանի վարչապետը անկախ դրդապատճառներից կարծես երկիրը մղում է այդ ուղությամբ եւ այն ուղությամբ, որով ոչ բոլոր հայերն են ցանկանում գնալ։ Հայ առաքելական եկեղեցին մեծ մտահոգություն է հայտնում այս միտման վերաբերյալ։ Religious ethnic cleansing of Nagorno-Karabakh. That's a catastrophe for the Armenian nation. Ի վերջո դա նշանակում է աչք փակել ընդամենը մի քանի տարի առաջ Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցած կրոնական էթնիկ զտման վրա։ Դա աղետ է հայ ազգի համար, եւ Հայաստանի վարչապետն ասում է, թե հարցը փակված է։ Նույն վարչապետը, որը մի ժամանակ ասում էր Արցախը Հայաստան է, ինչ փոխվեց։ Փոխվել է այն, որ վարչապետն իրեն պարտավորված է զգում։ Զգում է հարկադրված ճնշում փոխվելու եւ ընդունելու այն, ինչը նախկինում անընդունելի էր։ What used to be unacceptable. Հայաստանն այժմ գնում է այն նույն խաղաղության ուղղությամբ, որը հիմա գոյություն ունի Լեռնային Ղարաբաղում։ Armenia is going now in the direction of the same kind of peace that exists in Nagorno-Karabakh. Ինչ կլինի Հայաստանի եւ հայ ժողովրդի հետ, եթե Փաշինյանն իրականացնի իր այսպես կոչված բարեփոխումները եւ գտնի միջոց փոխելու հայ եկեղեցու ղեկավարին, նշանակելու իր նախընտրած մեկին որպես հայոց կաթողիկոս։ Ինչ կլինի այդ դեպքում, ինչու է կարևոր փրկել եկեղեցին այնպես, ինչպես այն այսօր ունենք։ It's of course important that he not intervene in the internal affairs, but if he were to succeed, he will simply weaken one of the pillars of the Armenian nation. Իհարկե կարևոր է, որ նա չմիջամտի եկեղեցու ներքին գործերին, բայց եթե նա հաջողության հասնի, պարզապես կթուլացնի հայ ազգի հենասյուներից մեկը։ Հայ ազգը մի քանի հենասյուներ ունի։ Մեկն անխոս եկեղեցին է։ Վերջին 100 տարում հենասյուններից մեկն էլ Սփյուռքն է դարձել։ Երկուսն էլ հիշատակվում են պետության հիմնարար փաստաթղթերի սահմանադրության մեջ, եւ վարչապետի քաղաքականությունը կարծես ուղղված է ազգի երկու հենասյուների եկեղեցու եւ Սփյուռքի ազդեցության թուլացմանը, կիրառելով հայտնի մեթոդներ։ Եկեղեցին, այսպես ասենք, ավելի լայն է, քան միայն Հայաստանը։ Կաթողիկոսը բոլոր հայերի կաթողիկոսն է, անկախ նրանից ապրում են Հայաստանում, թե Սփյուռքում, Ղարաբաղցի են, Հալեպում են, ԱՄՆ-ում, թե Ռուսաստանում։ United States or Russia or wherever they may be. And this policy to weaken the church is designed to weaken this whole network of Եկեղեցու թուլացման այս քաղաքականությունը նախատեսված է եկեղեցու այս ամբողջ ցանցը թուլացնելու համար, որը տարածվում է Հայաստանի սահմաններից դուրս։ Վարչապետի ջանքերի նպատակը եկեղեցու այս բնույթը փոխելն է, որպեսզի այն բոլոր հայերի եկեղեցին լինելուց վերածվի միայն Հայաստան պետության եկեղեցու։ the state of Armenia. Ինչու է նա փորձում խզել հարաբերությունները Հայաստանի եւ Սփյուռքի հայերի միջև։ Armenians in diaspora. Because then it's easier to politically control the Armenians in Armenia. Որովհետև այդ դեպքում ավելի հեշտ է քաղաքականապես վերահսկել հայերին Հայաստանում։ Իրականում ամեն ինչ այդքան պարզ է, եւ շատ նման է նրան, ինչ բոլշևիկները միշտ փորձում էին անել։ Նրանք փորձեցին ոչնչացնել ինստիտուտները, ազգը, եկեղեցին, ոչնչացնել հիմնասյուները, ապա կլանել ազգը ինչ-որ նոր կառույցի մեջ։ Destroy it and atomize it and then absorb it
into something new. Եվ հենց այս այցից եւ հայտարարություններից հետո Նիկոլ Փաշինյանը սկսեց մեղադրանքներ հնչեցնել նաեւ միջազգային կազմակերպությունների դեմ։ Նախ մեղադրում էր Արցախահայությանը փախչելու համար, հետո ընդդիմությանը միջամտելու եւ ամեն ինչի համար։ Հիմա միջազգային կազմակերպություններին Արցախի եւ եկեղեցու դեմ իր արշավի մասին չլռելու համար։ Այն էլ Եվրոպական խորհրդարանի ամբիոնից եւ քրիստոնեական համերաշխություն միջազգային կազմակերպության ներկայացուցչին հարցրել ենք, թե ինչու չեն լռում։ We're not closing the page for two reasons. First, for the principle of the matter. Մենք էջը չենք փակում երկու պատճառով։ Նախ սա սկզբունքային հարց է։ Այս մարդիկ ըստ միջազգային իրավունքի ունեն իրենց հայրենիք վերադառնալու իրավունք։ Եվ այդ իրավունքը ստեղծվել է շատ պարզ պատճառով, քանի որ մարդկանց շատ հեշտ է բռնության ենթարկել։ Բռնության ենթարկված մարդիկ բախվում են իրավունքների խախտման, զրկանքների, հայրենիքի կորստի սարսափին։ Այսպիսով սկզբունքորեն մենք կպաշտպանենք հայրենիք վերադառնալու նրանց իրավունքը այնքան ժամանակ, որքան անհրաժեշտ է։ Երկրորդ պատճառն այն է, որ տեսնում ենք, թե ուր է այս ամենը տանում։ But the second reason is that we see where this is going, right? We see that this is a long process aimed at the destruction of Armenia as a nation with sovereignty. Probably the destruction of Armenia as a nation altogether. Տեսնում ենք, որ սա երկարատև գործընթաց է, որն ուղղված է Հայաստանի որպես ինքնիշխան պետություն ոչնչացնելուն, հավանաբար Հայաստանի որպես պետություն ընդհանրապես ոչնչացնելուն։ Սա թուրքական ազգայնականության 100-ամյակից ավելի ձգված նպատակն է, որը սկիզբ է առնում 19-րդ դարի վերջից։ Հայաստանը միշտ եղել է խոչընդոտ միջերկրական ծովից մինչև կենտրոնական Ասիա, թուրքական ծագում ունեցող բոլոր ժողովուրդներին միավորելու թուրքական մեծ երազանքի իրականացման համար։ Armenia is what stands in the way. So they've always sought to force Armenia to submit, and when they fail to do that, they've tried to exterminate Armenians. Հայաստանն է խանգարում այդ երազանքին, եւ նրանք միշտ ձգտել են ստիպել Հայաստանին ենթարկվել, եւ երբ չեն կարողացել դա անել, փորձել են ոչնչացնել հայերին։ Ահա թե ինչ է պատահել 1890-ականներին, եւ ահա թե ինչ է պատահել 1915 թվականին, եւ ահա թե ինչ է պատահել 2023 թվականին։ Այսպիսով մենք գիտենք, որ լռելը գործին չի օգնելու։ Լռելը թուրքական գործընթացը հաջորդ քայլին է մղելու։ Talking about it is not going to help. Not talking about it is going to advance the process to the next step. Ինչու է միջազգային կազմակերպությունը հետաքրքրված նրանով, որ թույլ չտա թուրքական ազգայնականության 100-ամյա պլանի իրագործումը եւ Հայաստանի էջը փակելը։ We think it's very unlikely that you can build a sustainable peace in the region on ethnic cleansing, using ethnic cleansing as the basis for peace. Մենք կարծում ենք շատ քիչ հավանական է տարածաշրջանում կայուն խաղաղություն կառուցելը էթնիկ զտումների վրա հիմնվելով, էթնիկ զտումը որպես խաղաղության հիմք օգտագործելով։ Մենք կարծում ենք Ադրբեջանը տեսել է, որ հայերի դեմ իր ագրեսիան մինչ այժմ չի դատապարտվել եւ այսպես ասենք, միայն պարգևատրվել է։ Azerbaijan has seen that its aggression against Armenians so far has only been rewarded, and so there's no reason not to make another aggression the next time they want something from Armenia, no matter how big or how small. Ինչը նշանակում է, չկա որևէ պատճառ չգնալու եւս մեկ ագրեսիայի։ Երբ նրանք հաջորդ անգամ ինչ-որ բան ուզեն Հայաստանից, անկախ նրանից, թե որքան մեծ կամ փոքր կլինի այդ պահանջը։ Եթե իսկապես ուզում են խաղաղություն հաստատել տարածաշրջանում, Հայաստանը պետք է պնդի իր ժողովրդի իրավունքների, իր ազգային իրավունքների պաշտպանության հարցում։ Եվ մենք կարծում ենք, որ դա խաղաղության ավելի կայուն ուղի կլինի։ Այս վայրագությունները թաքցնելու փոխարեն ճանաչելով դրանք, պահանջելով պատասխանատվություն եւ փոխհատուցում։ Demand accountability and compensation. Եթե միջազգային հանրությունը դա կանի։ Եվ մենք կարծում ենք, որ Հայաստանի կառավարության լիազորությունների մեջ է այդ ուղղությամբ գործել, ձևավորել միջազգային հանրության այդ արձագանքը։ Նրանք անզոր չեն, նրանք անհույս չեն։ Օրինակ ԱՄՆ նախագահ Թրամփն իր ժամանակից եւ էներգիայից բավականաչափ հատկացրել է Հայաստանին, Հայաստանի վարչապետին։ Վարչապետը կարող է նախագահից ինչ-որ բան խնդրել, եթե ցանկանա։ If he wants to. Հայաստանի եւ Միացյալ Նահանգների միջև կարող ենք ասել նաեւ Ադրբեջանի եւ Թուրքիայի միջև ամերիկյան միջնորդությամբ TRIP նախագիծը ինչ որ կերպ ապահովում է Հայաստանի անվտանգությունը, կփրկի Հայաստանը թուրք-ադրբեջանական պլաններից։ Եթե հաշվի առնենք նաեւ Իրանում պատերազմի հանգամանքը, այս իրավիճակում որքանով կարող է Միացյալ Նահանգները հետաքրքրված լինել այդ նախագծով, կամ Թրամփի վարչակազմից հետո 2 տարի անց TRIP-ը դեռ կլինի ամերիկյան օրակարգում, այն պարզապես պահի որոշում էր, թե ամերիկյան քաղաքականության կարևոր ուղղություն։ Well, I would say US policy towards this region has been fairly consistent.
Ես կասեի, որ ամերիկյան քաղաքականությունը այս տարածաշրջանում բավական հետևողական է եղել։ Թրամփն ավելի բարձր է խոսում դրա մասին, բայց կարծում եմ 90-ականներից ի վեր ԱՄՆ վարչակազմերը ցանկացել են տեսնել Հարավային Կովկասը որպես միասնական տնտեսական միջանցք, որը նրանք կարող են վերահսկել կամ որի վրա կարող են գոնե ազդել։ Այնպես որ չեմ կարծում, որ այդ հարցում փոփոխություն լինի։ Բայց Իրանում պատերազմի հանգամանքը, որը դուք նշեցիք, հստակ ցույց տվեց, որ ԱՄՆ-ն անփույթ է իր դաշնակիցների մասին հոգ տանելու հարցում, այնպես չէ։ Թվում է, թե հաշվի չի առնում իր սեփական գործողությունների ազդեցությունը այն պետությունների վրա, որոնք կախված են ամերիկյան պաշտպանությունից։ Հետևաբար, եթե հայը հարցներ ինձ, որպես ԱՄՆ քաղաքացի, թե արդյոք Հայաստանը պետք է կախված լինի ԱՄՆ-ից պաշտպանության առումով, կասեի, նայեք Արաբական Միացյալ Էմիրություններին, նայեք Բահրեյնին, նայեք Սաուդյան Արաբիային, նայեք Ուկրաինային։ Միանշանակ ոչ։ Հայաստանը պետք է ձգտի լավ հարաբերություններ ունենալ բոլոր հարևանների հետ, որքանով դա հնարավոր է։ Եվ չպետք է զոհաբերի գործընկերների հետ լավ հարաբերությունները, միայն որովհետև ԱՄՆ-ն է ուզում։ Որովհետև երբ ճգնաժամ լինի, հաստատ չէ, որ ԱՄՆ-ն տեղում կլինի օգնելու։ Ես չէի ասի, որ Թրիփը միաժամանակ վատ գաղափար է, բայց ոչ ոք չպետք է մտածի, որ այն կփրկի Հայաստանը։ Հենրի Թերիո ցեղասպանագետ Վիստրի համալսարանից շատերը քննադատել են Փաշինյանին 1915 թվականի մասին բացահայտ ժխտողական հայտարարություններ անելու համար։ Իրականում ավելի խնդրահարույց են նրա բացահայտ ժխտողական հայտարարությունները 20-23 թվականների եւ այն մասին, թե ինչի առաջ է այսօր կանգնած Հայաստանը։ Եթե Հայաստանը ոտքի կանգնի, ապա դրսից եւս կարող է օգնություն լինել, բայց քանի դեռ Հայաստանն ընդունում է Ադրբեջանի եւ Թուրքիայի պահանջները, ոչ ոք ոչինչ չի անելու։ So the first thing I would say is I'm not, unfortunately, whereas maybe 10 years ago, 20 years ago, 40 years ago, the Armenian genocide was history, it is no longer history. Նախ ես կասեի, որ դժբախտաբար 10, 20, 40 տարի առաջ հայոց ցեղասպանությունը գուցե պատմություն էր, բայց հիմա այլևս պատմություն չէ։ Այն հիմա ներկայիս մասին է, եւ այս հանգամանքին մենք պետք է լրջորեն մոտենանք։ Big lesson is European, American, and other powers are not ultimately going to save Armenia. Armenia is on its own. 1915 թվականի առաջին մեծ դասն այն է, որ եվրոպական, ամերիկյան եւ այլ տերությունները ի վերջո չեն փրկելու Հայաստանը։ Հայաստանը մենակ է։ Միամտություն է կարծել, թե այսօր ամեն ինչ այլ է եւ Միացյալ Նահանգները, Ռուսաստանը, Ֆրանսիան կամ որևէ այլ արտաքին ուժ ինչ որ կերպ փրկելու է Հայաստանը։ Ամեն ինչ Հայաստանից է կախված։ Եվ եթե դիտարկեք 90-ականների Ղարաբաղյան պատերազմը, ապա պատճառը, որ Ռուսաստանը դադարեցրեց Ադրբեջանին ցուցաբերվող աջակցությունը, այն էր, որ տեսան Հայաստանն ինքնուրույն կռվում էր, տեսան, որ Հայաստանը վճռականորեն տրամադրված էր չհանձնվել։ What they see today is a very, very different opposite picture. They see an Armenian prime minister and some part of the population with really no concern about Armenia's future and no serious attempt to protect Armenia. Այսօր տեսնում են հակառակ պատկերը։ Տեսնում են, որ Հայաստանի վարչապետը եւ հանրության մի մասը մտահոգություններ չունեն Հայաստանի ապագայի վերաբերյալ եւ Հայաստանը պաշտպանելու լուրջ քայլեր չեն անում։ Մինչդեռ Ադրբեջանը ավելի ազգայնական է դարձել, ոչ թե լավ իմաստով, այլ սարսափելի եւ ակնհայտորեն ցեղասպանական իմաստով։ Prime ministry, I can only call it the prime ministry of surrender and slavery. Անկեղծ ասած, նայելով Փաշինյանի վարչապետությանը, կարող եմ այն անվանել միայն հանձնվելու եւ ստրկության փուլ։ Մեկ այլ շատ կարեւոր դաս, երբ մենք պատմությանը ուղիղ եւ անկեղծ չենք նայում, խաբում ենք մեզ այն հարցում, թե որքան անվտանգ է Հայաստանը։ We will delude ourselves about how secure Armenia is. And if we look back, you know, to 1908 and so forth, right? 1908 թվականին հայերը լուրջ չէին վերաբերում աջակողմյան խորապես արմատացած հայատացությանը, որն արդեն իսկ գոյություն ուներ Օսմանյան կայսրությունում, որը 1913 թվականին գերիշխում էր երիտուրքական շարժման շարքերում։ Կար ժողովրդավարական բարեփոխումների մի շրջան, բայց այն արագորեն զիջեց խորը հայատյացության փուլին, որի դրսևորումը դարձավ 1894, 96, 1909 թվականներին կատարվածը։ Այսօր 2026 թվականին, 2020 թվականին, 1991 թվականից ի վեր, անկախ Հայաստանի պայմաններում յուրաքանչյուրը, ով պատրանքներ ունի եւ կարծում է, թե ամեն ինչ որ կերպ կկարգավորվի, anyone who has illusions about what is going on and thinks things will somehow work out, thinks that Azerbaijan and Turkey are not genocidally opposed to Armenia, are just foolish. Կարծում է, թե Ադրբեջանն ու Թուրքիան ցեղասպանական նկրտումներ չունեն Հայաստանի դեմ, պարզապես հիմար է։ Մենք ունենք պատմության դասերը,
զուգորդված նրանց այսօրվա գործողությունների հետ։ Նրանց գործողությունները հստակորեն ուղղված են Հայաստանի ոչնչացմանը։ Էրդողանի, Ալիևի եւ նրանց կողմնակիցների հայտարարությունները տեսեք։ Շատ պարզ են խոսում։ Ուզում են վերացնել Հայաստանը Հարավային Կովկասի քարտեզից։ Չեմ հասկանում, թե ինչպես կարող է Հայաստանի ղեկավարությունը սա լուրջ չընդունել։ Շատերը, այդ թվում ես, քննադատել ենք Փաշինյանին 1915 թվականի մասին բացահայտ ժխտողական հայտարարություններ անելու համար։ Իրականում կարծում եմ, որ ավելի մեծ խնդիր են նրա բացահայտ ժխտողական հայտարարությունները 2020-2023 թվականներին եւ այն մասին, թե ինչի առաջ է այսօր կանգնած Հայաստանը։ If Armenia stands up, there could be help from outside. There could Հայաստանը կանգնած է ցեղասպանության առաջ։ Եթե Հայաստանը ոտքի կանգնի, ապա դրսից եւս կարող է օգնություն լինել։ Բայց քանի դեռ Հայաստանը ոտքի չի կանգնում եւ փոխարենը ընդունում է Ադրբեջանի եւ Թուրքիայի պահանջները, ոչ ոք ոչինչ չի անելու։ Մենք դա ենք լսում այստեղ, Միացյալ Նահանգներում։ Երբ մենք այսօր խոսում ենք ադրբեջանական ագրեսիայի մասին, մեզ ասում են, բայց ձեր կառավարությունը կարգավորում է հարցերը Ադրբեջանի հետ։ Ինչու պետք է մենք պաշտպանենք ձեզ։ Սա բոլորին ալիբի է տալիս։ Փաշինյանի ֆունդամենտալ սխալն այն էր, որ կարծել է, թե կարող է ընտրել Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների միջև նրանցից մեկի կողմը բռնել, երբ փոխարենը պետք էր խաղալ երկուսի հետ, նաեւ իրար դեմ դուրս բերելով։ Պատասխանելով, թե ինչ սպասենք Սյունիքում, եթե կորցնենք Միացյալ Նահանգների հետաքրքրությունը այնտեղ, բայց ոչ թուրքականը, ցեղասպանագետը նշում է։ Եթե Փաշինյանը մնա իշխանության, Հայաստանին այսօրվա կարգավիճակով մնացել է 5 տարի։ Pashinyan is preventing more aggressive action by Turkey and Azerbaijan only because he's so weak and compliant, they don't have to look aggressive. He's giving them everything they would get by being aggressive. And what's so bad about that is it makes it look like they're not the aggressors. Փաշինյանը կանխում է Թուրքիայի եւ Ադրբեջանի ավելի ագրեսիվ գործողությունները միայն այն պատճառով, որ թույլ ու հնազանդ է, այնքան որ թուրքերը կարիք չունեն ավելի շատ ագրեսիա ցույց տալ։ Փաշինյանը նրանց տալիս է այն ամենը, ինչ նրանք կստանային ագրեսիայի հետևանքով։ Այստեղ վատն այն է, որ արտաքին աշխարհում ստեղծվում է տպավորություն, թե նրանք ագրեսորներ չեն։ Մի բան կա, որը ես պարբերաբար ասում եմ։ From believing Armenia had a 50-year window of viability down to 5 or 10 years, and I've been condemned by Առաջ կարծում եի, թե Հայաստանն ունի 50 տարվա կենսունակության պատուհան։ Հիմա կարծում եմ 5 կամ 10 տարվա։ This scholar said we have 5 years in Armenia. With Pashinyan, if Pashinyan stays in control, we've got 5 years. Now, Այս համոզմունքից համար Փաշինյանի վարսկան կողմնակիցները քննադատում են ինձ։ 2 օր առաջ խոսում էի գործընկերոջս հետ, որը գիտնական է, ապրում է Հայաստանում եւ ԱՄՆ-ում։ Եվ արդեն նա ինձ ասաց, որ մենք ունենք 5 տարի Հայաստանում։ Հայաստանի մնացել է 5 տարի, եթե Փաշինյանը մնա իշխանության։ Ձևական ինչ-որ հողակտորի վրա Հայաստան պետություն կթողնեն, բայց իրականում Հայաստանը բաժանված կլինի Ադրբեջանի եւ Թուրքիայի միջև, որոնց տնտեսությունները կգերիշխեն հայկական տնտեսության վրա, որի քաղաքականությունը, որի առաջնորդին կորոշեն Թուրքիան եւ Ադրբեջանը։ Փաստորեն այն, ինչ նրանք հիմա անում են Փաշինյանի հետ։ Դուք դիտում եք իրական Թուրքիա նախագիծը, շնորհակալություն ուշադրության համար։